Կարև ձեզ Արարատ հեռուստаնկերության եթերում շտապօգնություն հաղորդաշարն է։ Հիշեցնեմ, որ մենք խոսում ենք ամենակարևորի մարդու առողջության մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, դուք նույնպես կարող եք մասնակցել մեր հաղորդմանը զանգահարելով 54 89 34 հեռախոսահամարով։ Կարծում եմ շատերից շատ լավ ցանոթ։ Հարցերը ընդունվում են նաև էլեկտրոնային փոստով shtapoknutyun@araratgdziktv.com-ը մեր էլեկտրոնային փոստի հասցեն։ Իսկ այսօր, ինչպես եւ խոստացել էինք 3, մենք խոսելու ենք նևրոզների մասին, նևրոզների հոկեբանական ասպեկտների։ Մեր տաղավարում է հոկեբան Դավիթ Գևորգյանը, նա ղեկավարում է Երևանի պետական համալսարանի ղիրարական հոկեբանության կենտրոնը։ Նախապատրաստեք ձեր հարցերը մինչ հարցազրույցը փոքր ցանոցում։

Հոգեթին՝ յարթա հոգեկան խանգարման առաջացման պատճառը հիմնականում հոգեկան տրավմաներն են՝ բախումները, մասնագիտական գրականության մեջ ասպես է բնորոշվում նևրոզը։ Նշվում է, որ այն դրսևորվում է հոգեբանական եւ մարմնական ֆունկցիոնալ ախտանշաններով։ Մարտ նախտագնապի զգացում ունենում, վախ ինչ որ վատ իրադարձության սպասումով, հետո դա սկսում է པարբերական բնույթ կրել եւ իվերչո վերացում մարմնական ախտանշաններով հիվանդության։ Որն է սահմանը նևրոզի հոգեբանական եւ հոգեկան արտահայտությունների եւ հետևանքների դառնում է նևրոզ անվան տակ որոնք են դրան կառավարելու ամենաարդյունավետ միջոցները հնարավոր է այսօր ապրել առանց նևրոզի ինչ անել 21-րդ դարը գրողած այս խնդրին ճոխ չգնալու համար Եվ այսպես տապ օգնության աղավալում այսօր հոկեբան Դավիթ Գևորգյանն է եւ մենք խոսում ենք Նևրոզների մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե ունեք հարցեր, զանգահարեք 5489 34 հեռախոսահամարով։ Բարև ձեզ Դավիթ։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ Եկաք մեր հաղորդաշարին՝ Հյուր։ Դավիթ, այսօր աշխարհում կամի մարդ որ նևրոզ ունի։ Կես կտակ հարց, կես կտակ պատասխանով, իհարկե ոչ ե հի կա բայց նաև կուզեմ մի անգամից ասել որ, որ մենք իրականում ասում ենք նևրոս մենք հասկանում ենք շատ լայն սเปկտրի խանգարումներ Եվ եթե դիտարկենք ամբողջ սเปկտրը, ապա իհարկե չէ, ասենք որ չկա այնքան էլ մարդ, որ քանակի գոնե ինչ-որ մի հատվածում չունենն ու որշակի գոնեն նեվրոտիկ ռեակցիայի տեսակ։ Իսկ որպես ախտաբանություն արդեն, եթե դիտարկենք իհարկե այս պարագայում պետք է լինենք ավելի զգուշմեր գնատականներում, որտեղ այնուամենայնիվ մենք խոսում ենք որշակի հոգեկան դժվարության կամ խանգարման ասին, որը որ իհարկե սղալ կլնի ասել, որ ամբողջ ազգաբնակցության մեջ տարածված։ Հասկանալի է։ Իսկ այդ line spectre-ը այնուամենայնի մենք <small> <small> առանձնացրել էինք այդ հոկետին յարթահոկեական խանգարումներ, որ այսինչ այսինքն այսին, պատճառներով դա ճիշտ սահմանումն է, թե կան ավելի նոր մտացումներ որը աշխատում է ճիշտ է եւ բարերներն էլ արտահայտում են իրական իմաստը, այսինքն հոկեծին, հոկեբանական ցակում ունեցող նյարդահոգեկան խանգարում, որը մատնանշում է խանգարման թե հոկեբանական, թե նյարդային կոնտեքստը։ Բայց մյուս կողմից ավելի խճճելու համար կարող եմ ասել, որ այս երվա դրությամ միջազգային դասակարգիչների հիվանդությունների նևրոզ հասկացողությունը համաձ애 ուղակի, քանի որ որպես առանձին ախտաբանություն իր անկախ լինելը, իր ավտոնոմ լինելը, այլևս փաստ չէ։ Եվ համարվում է, որ նևրոզը ավելի շատ խանգարումների մակարդակ է, քան որ առանձին վերծրած հիվանդություն, եւ բաժանում են տարբեր մակարդակների, סיndromeal մակարդակի մակարդակում, այսինքն համախտանիշների որոշակի սինդրոմների մակարդակում կոչվում են նեվրոտիկ խանգարումներ, անվանումը պահպանված է բաժնի, բայց դասակարգչի մեջ, բայց խանգարումները առանձին արդեն չեն կոչվում նեվրոզներ։ Նույն եթե մի կողթողնենք այդ հետաքրքիր է, կան բժիշկներ, մասնագետներ, որ դեռ կողմ են նրան որ ընդհակառակը ոչ թե մեկ նևրոզ, այլ նևրոզներ, սահմանդությունների խումբ է եւ այդ Կան եւ նույնիսկ ինչ որտեղ դա իմաստունի են իմաստով, որ այն առումով որ երևույթի անունը փոխում ենք, իր դասակարգման ձևերը փոխում ենք, բայց երևույթը չի դադարում լինել Եվ այս անկյունից իհարկե կա որոշակի այնուամենայնիվ առանձնացում նեվրոտիկ խանգարումների եւ դեր իսկ նշած մի քանի օրինակներ որ ելեցի քա կապչուն վիճակներին նեվրոս կամ հիստերիկ նեվրո։ Իրենք այդ անվանները այսօր չունեն, բայց երևույթը գոյություն ունի ուրիշ անվան տակ, չբարտացնելու համար տերմինաբանորեն իհարկե հիմա դրան երևի թե այդքան չեմ առադարդնա, բայց այո, այս հանգարումների մի խումբ է, որը որ բնորոշվում է իր հոգեզին ցակումնաբանությամբ որը որ ունի դարցելի բնույթ, այսինքն դա լավ նորությունն անևրոզների, որ նևրոզները իրենք դարցելի խանգարումներ են հետեւաբար բուժման ենթակա։ Այո, բուժման ենթակա, բայց վատ լուրեր կա, այսպես ասած, վատ լուրն այն է, որ ինչքան էլ որ դարցելի են, իրենք բավականաչափ դժվար բուժվող են այն իմաստով, որ բավական կպչուն բնույթ ունեն և հաճախ վերաձևավորվում են արդեն անznային տեսակի, նույնիսկ եթե անվանում կան евրոտիկանց։ Այո։ Երբ որ երկար ժամանակ քրոնիկ նевրոզով տարապող մարդը չի ստանում համապատասխան բուժում կամ իր բուժումը չի լինում արդյունավետ, եւ իրամտ կամ հաստատած դա արդեն անցնում է անznային մակարդակ բնավորության ձևավորում նевրոզի։ Այդ երկար ժամանակը ինդիվիդուալ է, թե ֆիզատ ինդիվիդուալ է իհարկե, բայց խոսքը վերաբերում է տարիներին, առաջին հերթին և այդ իմաստով երեւի իմաստունի տարանջատել նեվրոդի գրակցիա եւ նեվրոտիկ խանգարում հասկացությունները։ Խնդրում եմ այ հենց նեվրոտիկ ռեակցիան եւ խանգարումը հասկանանք որը, որ մեկն է եւ ինչպես են դրանք արտահայտվում։ Որովհետեւ հիմա կարծես համատարած որ մեկի հետ խոսում ես, ասում ես, այսինչ նեվրոզ ունի, ես նեվրոզ ունեմ, նեվրոտիկ խանգարումներ են հայտնաբերել, իսկապես ո՞րն է դրանց այն ամենակարևոր ախտա նշանը որ կարող է տանել հոգեբանի կամ հոգեբուժի մոտ հենց աձ, այլ, նք, այդ խնդրի հետ við։ Շատ լավ։ Նյուրոտիկ ուրեմն խանգարումների մակարդակում եթե նայենք, ալիճի դիակցաների դիտարկենք, որ ավելի տարածվածը։ Ապա դա որոշակի արձագանքի ձև է արտակին, որ որևիցեւ մի ազդակի, հիմնականում դրանք ստրեսային ազդակներն են, որոնց ժամանակ մարթը դրսևում է որոշակի սուր արձագանք, ինչը խոչընդոտում է իր հարմարմանը, իր բարեկեցությանը գանքում։ Եթե վերցնենք օրինակի վրա, ապա ենթադրենք, թե դա ունեցել է որշակի ստրեսային դադարցն ու ինչ որ վատ լուր է հայտնել մարթոն իր աշխատատուն ընթացք, հա? Ահա։ Եվ այդ, այդ ինֆորմացիան մարդը կարող է վերամշակել, այսինքն ոչ վերամշակում է որոշակի ուրեմն մեխանիզմներով։ Եվ կան էվրոտիկ վերամշակման, այսպես ասած, տարբերակ, դա այն այն է, որ ինքը տալիս է այդ ազդանշանին, ոչ այդ ազդանշանին համապատասխան նշանակություն ու արժեք։ Օրինակ, այն ինչու՞ է ցույցում ինչ ինչ ադ, է ոչ adekvat։ Այո, ինչու՞ իմաստով ոչ adekvat։ Այսինքն դա լինի սուր արձագանք, օրինակ դեպրեսիվ տիպի սուր արձագանք, որ ժակի դեպրեսիվ ռեակցիա է տալիս, կամ ագրեսիվ միջև անգամ դյուրագրգի է, կամ սոմատիկ մարմնական արձագանք, այսինքն անկանքություն կամ մեկալմի բան, հա։ Եվ իրականում նեվրոզի դրակցաները իրենք չեն համարվում որպես այդպիսին պաթոլոգիա ախտաբանություն, որովհետև իրենք կարծես յարթային համակարգի սուր արձագանքի տեսակ են, ինչ որ դե ունեն նաև պաշտպանական բ հաճ իրադարձություններին ստրեսային իրադարձություններին ընդհանեն հարմարվել Ա, առաջի արձագանքնա որը սկսվում է հարմարում է այդպես ասենք բայց դրան կարող են պահպանվել եւ դառնալ արդեն կայուն հոգեվիճակներ ոչ մի անգամ դառնան անձի տեսակ կամ անձի ռազդեն, այսպես ասած բնավորության վրա, այստեղ մենք արդեն խոսանք նեվրոտիկ անձի մասին կամ նեվրոզի մասին հին իմաստով, որը որ կարգերականության մեջ, եւ այտեղ արդեն առանձնացում են տեսակներ կոնկրետ, օրինակ նույն հիստերիկ նեվրոզը, օրինակ նույն այսպես կոչված տագնապաֆոբիկ նեվրոզ, որը որը բնորոշվում է այո տագնապով եւ կպչուն վախերով դեպրեսիվ նեվրոզ, Ա, բայց շատ կարևոր է որ մենք չփորձենք ինքնուրույն արագ ախտորոշում տալ եւստեղ պետք է մասնագիտական ճգուն մտածում, որովհետեւ երբեմն շատ բարդ է տարանջատել իրարից այս ռեակցիայի մակարդակում։ Մեն գործ ունենք նեվրոտիկ ռեակցիայի հետ, թե արդեն ֆսիխոտիկ ռեակցիայից, այլ ասինքն հեքե կան խանգարման նախանշաններ։ Դավիթ, մինչև ախտորոշման անդրադառնալ ախտանշանների հետ կապված մեկ հարց իվես։ Ես հասկացա, որ եթե օրինակ այդ ինչ լուրը կամ արտակին ազդակը մարդու վրա թողել է որևէ ազդեցություն եւ հիմնականում բացասական իմաստով, նա կամ դեպրեսիայի մեջ է ընկնում կամ ագրեսիվ է դառնում ավելի կամ ինչ որ մարմնական երևույթներով է արտահայտվում։ Ձեր մտումն է բարձրանում, դողում է, այո, հա։ Խնդրում եմ ասեք երբ է որ այդ երևույթը կդառնա շարունակական եւ կվերածվի արդեն հիվանդության, այսինքն նեվրոզի, եթե դա այսօր նեվրոզ կոչ ենք, հա, ինչքան փոխվել է անվանումը եւ կարեւոր է որ ազդակը լինի նույնը նույնատիպ թե հնարավոր է նրա օրգանիզմը արդեն նույնատիպ ռեակցիաներ ռեակցիաներ տա բոլորովին այլ ազդակի հա հասկացա նկատնեք տարածվածությունը արդեն այլ ազդակի նկատ Այսինքն պարտադիր չէ որ երկրորդ անգամ նա գործատուն նրան ասի, որ դու հերացվել ես։ Այս անգամ օրինակ, պատերազմի մասին դու լսի եւ նույն ձեւով պատասխանեցցնի, այո։ Ահա, հարցը շատ կարեւոր է օլայննամ, փորձեմ իրեն պատասխանել հնարավորինս հագիրջ։ Տեսեք, Ինքն է նյեվրոզային հոգետին հանգարում է։ Այսինքն հոգեկան ինչ որ ազդեցության արդյունքում է ծագել։ Դա կարող է լինել, դա կարող է լինի ինչ որ տրավմատիզացիա հոգեբանական, դա կարող է լինել 1-ալ ինչ որ հանգամանք, նշանակալից հանկարծակի իրադարձություն, թեկուզ լավ հարսանիք, ամուսնություն եւ այլն։ Բայց հաճը նրանում է, որ ինքնին նյեվրոտիկ процеսը, այսինքն արձագանքման յուրահատուկ նյեվրոտիկ процеսը, ինչիա մարտը տալիս ավելի դեպրեսիվ արձագանք կամ տալիս ավելի տագնապային արձագանք, դրան կամ са շատ կախված արդեն անձի տեսակից եւ կախված է անձի մանկությունից ու անցալից հոշور հաշվով եւ որպես այդպեսին եթե մարդը ունի իր այսպես կոչված նախահիվանդային վիճակներում նախա պրեմորբիտենկություն դա պրեմորբիտի վիճակներում ունի որոշակի նախադրալներ ձևավորելու օրինակ տագնապային արձագանքներ ապա շատ հավանական է որ ինքը կարձագանքի հենց տագնապով ցանկացած մի փոքր արդեն իր ստանդարտից դուրս է կողազդանշանին եւ դա կարող կարկերկվել արդեն աննթա տարբեր իրավիճակներում կամ նա վերվի այդ մի արձագանքը տված իրավիճակի նկատմամբ վերաբերալ եւ դա տանի իր հետ ամբողջ կանքն ու ամբողջ կյանքը։ Շատ եմ ասում, բայց ամեն ինչը հնարավոր է եւ այլ ազդակների դեպքում չէ։ Նշանակ։ Հնարավոր է, որ աղ, চেরևա, հա՞, որ։ Հնարավոր է, որ চেরևա, հնարավոր է Երևան, ավելի թույլ։ Հնարավոր է՝ տա նույնս ու ազդանշանը, ամենից քախված է անձիտեսակից տիպից եւ որոշակի հանգամանքներից հոգեբանական եւ սոցիալական բացի այս տիպական օրինակով նայենք, ապա եկեք ենթադրենք օրինակի վրա հեշտ ավելի, հա, խոսել։ Ենթադրենք երախամ փոքր ժամանակվանից ունեցել է շատ ավտորիտար ծնողներ, հա, որոնք իրենց մեջ ձևավորել են շատ մեծ տագնապայնություն, ամեն ինչ անելու ճիշտ, լինելու լավագույնը, պերֆեկցիոնիզմություն, հա։ Ահա եւ նա ձեւավորում է այդ բնավորությունը, եւ մենք հիմա չենք խոսի տվալ параգամ դերևես ինչ որ նեվրոզի մասին, կխոսենք բնավորության տեսակի մասին, կցեն նույնիսկ ողջունելի անվանում տան գիրան, ինչպեսի կենթադրենք ինչն երախա պատասխանտու երախա։ Ահա շատ լավ, պատասխանտու երախա։ Եվ ապա դա կարծենք այդ երախա մետացելա արդեն եւ պատրաստվում է քնությունների համասան ընդունվելու, բուհ ընդունվելու որոշակի։ Եվ ինք իրեն հասնում է այնպեսի լարվացության այդ ընդունելության ընթացքում որ չի կարողանում պատասխանել adekvat քննական հարցաշարին, որովհետև այնքան է տագնապել նրանից, որ կարող է սխալվի, որ դա գերակայում է իր ավարքի նկատմամբ, իր adekvat եւ ռացիոնալ ավարքի նկատմամբ, եւ նա ողակի չկա ու դիապետել իրեն։ Այնուհետև, երբ որ ինքը այս ընդհանրենք չընդունվեց, քանի որ լարվեց։ Ահա։ Սա դեռ եւս չի խոսում նյուրոզի մասին։ Սա խոսում է նրա մասին, որ երբան տագնապային է եւ իրեն արժի մի փոքր հաճույք, հա՞ ոնց ռելաքսացիա կամ այլ տիպի աշխատանք իրականացնել։ Բ շատ ավելի ինքան այդ արժանի էր տալ այդ իրավացությունը, օրինակ, կատաստրոֆիկ ինչ որ միեզրակայություն։ Ենթադրենք այն, որ սարսափելիա, որ ես ճնթունվելի, ուրեմն ես ոչ մեկին պետք չեմ, եւ ենթագիտակցորեն դա նաեւ կնշանակի իր համով ինքեր ցնողներին պետք չի, իսկ ինքն փոքրս փորձելա այդ ցնողերին արթարացնել իր իրեն սпасումները։ իր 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 իր, Аppa արդենստեղ մեծանում է այն, որ հավանականությունները որ երբ հան արդեն պատանին կամած կամած մտնում է նեվրոզի նեվրոզի процеսի մեջ։ Եվ այսուհետ իր wark-ը, իր աշխարհընկալումը, իր մարդկանց նկատմամբ վերաբերմունքը արդեն կարող է բանալի դառնալ այդ գերակայող մտքով, որ ես պետք է արթարացնեմ ուրիշների սпасելիքները, եւ պետք է կարողանամ լինել լավը, իսկ եթե չէ, ապա ես ոչ մեկին պետք չեմ։ Ակնհայ է թե որ արդեն այս նշանները խոսում են նրա մասին, որ իր սոցիալական հարմարումը, իր բավարարվածության զգացումը, իր եր լինելու հավանականությունը բավականաչափ քչանում է։ Դավիթ, մենք արդեն այստեղ հենց նոր տացած հարց ունենք, չնայած ես առանձնացրել եմ նաև վաղուց կուտակված հարցերը նевրոզի մասին, մարդիկ այս թեմայով ակտիվ են։ Այսօրվա հերուսկադիտողը թեման մի փոքր տարբեր է, գրում եմ, խնդրում եմ ասեք, դուք աուտիզմ ունեցող երեխաների հետ աշխատում եք, թե ոչ, կիրառական հոգեբանության կենտրոնում։ Ահա, no, հա, այս հרץ իրօք չի վերաբերում այնքան նեվրոզին, ես սուղ եմ պատասխանել, որ ոչ, մեր կենտրոնում աուտիզմով մենք չենք աշխատում, եւ աուտիզմը ինքը հոգեկան զարգացման խանգարում է, ոչ այնքան նեվրոտիկ կամ այլ տիպի հանգամներ, այդ այդքան էլ մեր սպեկտրում ես չենք ունենք կենտրոններ, որոնք աշխատում են աուտիզմով երեխաների հետ։ Այո, եւ մի քանիսն են։ Մի քանիսն այո։ Ես ընթերցեմ նաեւ այն առանձնացած հարցերը, որ և, բաղուց էինք ստացել։ Մեկը գրում է ներքին լարվածություն ունեմ, ինչ որ հարցum հաճախ այնպես եմ խորասուզվում, որ չեմ կարողանում քննել, ինձ թվում է որ հեշտ խոցելի եմ դարձել եւ այլն։ Խնդրում եմ ասել, որ սրանք նեվրոզեն նեվրոզի ախտանշաններ են, թե ոչ, թե հնարավոր է ինձ մոտ ավելի լուրջ խնդիր կա բەڵամի հարգելի շատ անշնորհակար գործ է ուղակի մի քանի ախտանիշով փորձել ախտորոշում, հա, ասել նաևմտ որ ախտորոշումը այնքան էլ հոգեբանի գործը չէ, բայց այնու ամենայնիվ ես կարող եմ կարծիք հայտնել, որ տվյալ ուրեմն կլինիկական պատկերի կոնտեքստում ապա ça շատ նման է աշակին նեվրոտիկ կոնե վիճակի ժամանակին այսինքն հիմա է դա կոչվում է եվրաստենիա որովհետեւս այդտիսին երբ որ մարդը չի կարող համագստանալ, չի կարող թողանալ, չի կարողանում ազատվել իրեն լարով մտքերից նույնիսկ ամեն հագիս պահին անընդհատ մտածում է եւ ունի պատասխանատվության բարձր զգացում ծա արդեն կարող է զուգորդել որոշակի նույնիսկ մարմնական ռեակցիաներով, հա, ճնշման տատանումներով, որոշակի թուլությամբ, աստենիա կոչվածness-ը։ Այո։ Այո։ Բայց դա դեռ չի համարվում հիվանդություն։ Ռեակցիա, եթե ռեակցիա ենք ասում, ուրեմն դ ռեակցիան կարող է պահպանվել երկար ժամանակում եւ մենք արդեն խոսանքն ու հիվանդության չենք խոսում այլ դասակարգիչնով հիվանդություն բառը դուրս է գեր խանգարման մասին են խոսում խանգարում մենք կարող ենք խոսել սանեվրոտիկ խանգարումը օրինակ նևրաստենիա կարող է լինել իհարկե ես չեմ փնդի կոնկրետ հարց տվողի օրինակով սուղակի եթե զարգացնեմ միտքը ապա այս տեսանկյունից այո մենք կարող ենք խոսալ նևրաստենիայի մասին կարող ենք խոսալ նա մասին որ ներքին լարվածությունը արդեն անկան առավարելի է դառնու որ խանգարում է օրգանիզմի եւ հոգեկանի նորմալ կենսագործունեությանը ապա շուտ հոգնում է հյուծվում է կարող է սկսել հրաժարվել իր համար հետաքրքիր գործունեության տեսակներից բավականություն չստանալ դա անվանում և սա արդեն իսկ կյանքի վորակի իջեցման մասին է խոսում։ Ընդհանրապես հաճախ եթե փորձում ենք շատ կարճ ասել նевրոզը ո՞նն է, դա հասարակաբար այն հոգեկան վիճակներն են, որոնք իջեցնում են կյանքի վորակը մարդու բայց հարցum կար նաև կարծես մտավախություն արդյոք սա ուրիշ հանգամանքի ամեն ինչ խնդիր է եւ այլն սենց կպատասխանեմ բնականաբար դժվար է ասել սա կարողալ լինել սկիզբ կարողալ լինել ընդհանրապես կապչունալ լուրջ խնդրի բայց նշված ախտանიშների կոնտեքստում եթե դա այդքան նե ու այդքանով է դրսևորվում ապա ամենայն հավանականությամբ մենք գործունենք նևրաստենիկ վիճակի է կամ ց է անձին լարող շատ իրավիճակում է հիմա գտնվում ինչ որ իրան անհանգստացնող բանկավորը ու ուժ ինքն էլ շատ չի գիտակցում որ իրան այդքան անհանգստ և այդ հոգետին գործոնի վերացման հետ զուգահեռ կվերանան նաև ախտանիշները։ Հսկանալի է։ Երկրորդ հարցը որ էլի ստացել էինք էլեկտրոնայինով, կրկին ախտանշանների մասին է, հերինակը դրմում ընկերուհին ասում է, երբեմն դողում եմ եւ դողին օপানներ եմ զգում, հաճախ է փոխվում տրամադրությունը զկախված լուրջ պատճառից կամ առանց պատճառի հաճախ սարսափի զգացողություն եմ ունենում, նույնիսկ իրական վտանգի բացակայության դեպքում, երբ ինձ նկատողություն են անում դար շատ խոսում էին ժամանակ առ ժամանակ անհանգիստ եմ ասում եմ խնդրում եմ ասեք դա նևրոզ է նրա մոտ եւ ի՞նչ կարելի է այս դեպքում անել գրքին ախտորոշման մասին դուք ասացիք որ ախտորոշումը ավելի շատ հոգեբանի գործը չէ եթե մարդը ունի նման բողոքներ այնուամենայնիվ ու՞մ դիմի որպեսզի կատարվի հստակ ախտորոշում եւ հետագայում նաեւ ճիշտ տակտիկա անդրվի Ընդհանրապես ինքը մենք խոսում ենք ախտորոշման մասին մենք խոսում ենք արդեն բժշկության մասին հետևաբար ախտորոշողը դա բժիշկն է, մարդ ով ունի բժական գիտություն։ Տեվա կոնտեքստում հոգեբույժին կարող է մասնակցել ըտաբեր վերաբերել ավելի նյարդաբանին։ Ահա։ Եվ կոնկրետ նշված ախտանիշներն են, որոնք որ դուք նշեցիք, իրենք իմ ականտին հնչեց են երկու խմբով, հա։ Կային բավականաչափ հստակ հոգեբանական ախտանիշներ, խոցելիություն օրինակ, հա, փոքր բաներից խոցվել, վախենալ եւ այլն։ Վտանգի բաց հետայության դեպքում վախ։ Ահա, ահա, այսինքն շատ նեվրոտիկ բնույթի ախտ այն այդ բավական սոմատիկ դրսևորումներ, մասնապես դողերով, կա դողեր ու կարծես թե, հա, եւ նմանատիպ այլ դրսևորումներ, սովորաբար ովը դնում ախտ-ախտորոշում աղդ, եւ ոնց են վարվում ցենս դեպքերում Կանիվալ ինքնին այս համանման մեջ արդեն նշվեց հա որ նևրոզը դա նյարթա հոգեբանական խանգարում է, ապա մեզ պետք է մասնագետ ով որ կփորձի կհասկանա նյարթային կոմպոնենտը սրան եւ մասնագետ ով կհասկանա հոգեբանական կոմպոնենտը։ Սովորաբար բրիշկները հոգեբուժների մասին խոսքս գնում, իրենք հենց իրականացնում են այդ դիֆերենցիալ ախտորոշումը, այսինքն տարբերակիչ ախտորոշումը նևրոտիկ խանգարումների եւ ավելի բարդ ֆսիխոտիկ խանգարումներից առաջին ախտորոշման տարբերակը համասայ։ Այո։ Երկրորդ ախտոշման տարբերակումը դա այն է, որ ցանեվրոդիկ խանգարում է, որը որ որի որ, որ կլինիկական պատկերում կան մարմնական խնդիրներ, թե սա ինչ-որ մարմնական սոմատիկ ճերևացող խանգարման արդյունքում ձևավորվող նաեվ հոգեբանական ախտանշներ են։ Այո։ Մասնավորապես, եթե խոսքը Այսինքն, պատճառահետևանկային կապը լինելը մեծ կարող է լինել եւ լինել նաեւ հետևանք որտեղ պատճառը։ Օրինակ նույն վահանագեղձի, հա, աշխատանքի հիպերկամի հիպոֆունկցիայի կոնտեքստում շատ հաճախ գկայ հա խոճապի զգացումներ, թուլացում, աժիտացիա, այսինքն ակտիվացում, տագնապային ակտիվացում, որը թվաթի լրիվ հոգեբանական պատճառներ ունի, ասես, բայց խոշոր հաշվով ավելի շատ ունենա պատճառներ endokrin համակարգում։ Այս դեպքում գորտիկային հետազոտությունները նույնպես կատարվում են հետաքրքիրը։ Թե პარզապես անամնեզով եւ դե դե տեսակ ինյերտաբանական հետազոտությունները այնքանով որքանով որ ինյերտաբանական հետազոտությունները ընդհանուրում են գործիքային ախտորոշում իրականացում։ Օկեբանական ուրեմն գործիքային այսպես ասած ախտորոշումը դա օկեբանական տեստերն են հիմնականում, որոնք որ ունեն շատ համանապակ հնարավորություն տալու ախտորոշում։ Իրանք այլ շատ խոսում են միտման mass-ին, խոսում են որոշակի առանձնատկությունների mass-ին, այլ ոչ թե ախտորոշման։ Իսկ հոկեբուժը ունի հնարավորություն տեսնելու ամբողջ կլինիկական պատկերը եւ համատելու ավելի լուրջ խորքա խորացած հեկան խանգարումների հետ բացառելու համար օրինակ ֆսիխոտիկ խանգարումները, որտեղ նույն դեպրեսիան ենթադրեն կարող ունենալ նեվրոտիկ դրսևորում, այսինքն՝ դառceli, լինել շատ պարզ առած հոգեզին գործոններով, բայց կարող լինել նաև ֆսիխոտիկ դեպրեսիա, որը կոչվում է այսպես կոչված երկբևեր խանգարում, երկբևեր դեպրեսիա կամ մեծ դեպրեսիվ խանգարում, որոնց ժամանակ, որ արդեն շատ ավելի գերակայող դերախաղում հոգեբուժական, ուրեմն կոնտեքստը խանգարման եւ բուժումն է ըստ այի դեմ ավելի շատ հոգեբու զանգը ասենք հեռախոսա դիտողին։ Ալո։ Բարև ձեզ։ Ես 65 տարեկան եմ։ Ու իմ մոտ երկու գե նիշա կատարվում։ Եկ ասենք ընտանիկքում կամ ինչու մի բան նիքը յերենջը ղայնանում ամբողջ ճանը ձողում է։ Հետո չեմ համբերում, ամբած ճղայնանում ներվայինանում եմ ու չեմ կարողանում հանգստանալ։ Ո՞վքի դա է, եթե ասենք սոված եմ լինում, մի քիչ ուշ եմ հաց ուտում, էլի ամբողջ ճանը Մի քեչ էլ ցոնքով ներբերուց չի լերիք, դե այս սկսում են դողացնել։ Տեկեն չթիգեն, մերցին թշումա բարձրանում, բայց ես չեմ իմանում, թշումը բաթրա, տեք հաթաթրա, թե ի՞նչ կա կունը դրա հետ, թե ոչ։ Շնորհակալություն։ Դե բայց արտահայտությունը nerv-ը չի հերիքում, շատերին է բնորոքը։ Ահա, ընդհանրապես մեզանում շատ տարածված է։ Չի հերիքում վերջացել են nerv-ը։ Այո։ Ամ, նո, երի բավական բարդ է տալ որոշակի կոնկրետ պատասխան, կասեմ հետեյալը, որ ցանկացած դեպքում ինչ որ նշվեց, որպես դյուրագրգրություն ը նյարդայինանալու ինչ որ միտումներ, նայես սոմատիկ ինչ որ խանգարումներ, օրինակ նույն ճնշման տատանում եւ այլն, իրենք բոլորը կարող են ունենալ հոգեբանական նախադրալներ, բայց նայես կարող են ունենալ այլ նախադրալներ, ստեղ պետք է հենց հետազոտական հետազոտվել։ Հետազոտվել առաջին հերթին հասկանալու համար ինչ առաջնային խանգարում կա, ինչ երկրորդային։ Հնարավոր է տվյալ անձը ունի որոշակի օրինակ նույն endokrin համակարգի ինչ որ խախտումներ, որոնց ֆոնի վրա զեվավորվում է այդ յուրագրգրությունն արթայինությունը։ Հնարավոր է ոչինչ ունի։ Ոն դ մեր պրակտիկայում շատ հաջողալին ում այդպես, որ գալիս հասնում են հոկեբանի մոտ մարտիկ, որոշակի մեծ ցուցակով ախտանիչների, հիմնականում առննական ախտանիչների, որոնցով հաթադ գնացել են բոլոր հնարավոր բժմասնագետների ու բժիշկների մոտ, շատ ակնհայտ ախտանիչներ են որ դեպքերում, ամենիչ մաքուր է, այսպես ասած, եւ նոր, ահա, ոնց որ ուղորթվել են կամ իրենք են մտածել գալ հոկեբանի մոտ։ Այս sense դեպքերում մենք ավելի վստահ ենք հոկեբանը ավելի վստահ է տեսնելու այդ հոկեզին ցակումնաբ Հետո բացարվել են մամնական։ Այո, եւ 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 նոֆեսիոնալա։ Բանը հետո հիմա մեր հոկեբանների մեջ կարծես ամենակարողության սինդրոմ է զարգավորվել։ Ինչ թվում է։ Ու նախ բոլորը իրենց համարում են հոկեբան եւ հետո Ասենք որ կա այդպես։ Հա, ցավոք չտի։ Եթե ը երբ խոսում ես այդ հոկեբանի հետ, հասկանում ես որ գուցե դու ավելին լավ հոկեբան ես։ Ցավոք չտի, հա, նույն ես երևի թե բասթոնեմ, այստեղ ինչ-որ մեկնաբանության էլ ես ցավոք չտի դա այդպես։ Անդրադառնանք աвтоրոշմանը, եւ եթե արդեն աвтоրոշված է, ասենք բացարձրվել են մարմնական ֆաստորեն նախադրյալները եւ հոկետին նախադրյալներով եւ պատճառներով է մարտում մոտ նեվրոտիկ երևույթները ի հայտ եկել, ապա դրան այդ բաժնով զբաղվում են հոգեբանները։ Հոգեբանները եւ հոգեթերապևտները։ Եվ հոգեթերապևտներիս։ Այո, ամեն ինչ կախվածა նրանից, թե ինչ կրթական համակարգում ենք մենք գտնվում, որ երկրում որ պետության մեջ։ Հայաստանում այսօրվա դրությամբ հոգեթերապևտներ կարող են ոճել միայն բժշկական կրթության մարդիկ։ Հետևաբար հոգեթերապիան դա ոնց որ հոգեբույժերի գործունեության դաշտն է, այսպես ասած։ Այո։ Ամբողջ աշխարհում də այդքան էլ այդպես չէ, ամբողջ աշխարհում հոգե հոգեբուժների թե հոգեբանների ոլորտն է աշխատանքի, ու ականի մեթոդոլոգիան է մի քիչ տարբեր եւ շատ փոխլրացնող։ Մեծանում հոգեբանները, որոնք աշխատում են նևրոզով տարապող մարդկանցից կամ նևրոտիկ ռեակցիաներ կամ դրսևներ ունեցող մարդկանցից, դրանք իրենք կոչվում են հոգեբան խորհրդատուներ, այսինքն հոգեբաններ, ովքեր խորհրդատություն են տալիս այդպես, ասած, զուտ այդ օրենսդրական իրավական ճաշտում, հա, իրար իրար չխանգարելու համար։ Այո իսկ եթե նայենք ոնց պետքա լինի, ապա իներևի թե համագործակցային այսպես կոչված ուրեմն համատեղ ուրեմ աշխատանքներ ցուցված հիմնականում հան նևրոզի նևրոզի պարագայում, որտեղ որ հոգեբանն իրականացնում է անգիտակցական չգիտակցվող նախադրալների հետ աշխատանք տվալ նևրոտիկ ռեակցիայի, այսպես կոչված ներքին կոնֆլիկտների հետ աշխատանք, որտեղ ցանկացած նևրոզ իր ներսում, իր խորքում իր անգիտակցականի մակարդակում դա որոշակի չբավարարված չլուծված կոնֆլիկտի արդյունք է։ աշխադ, Եվ որը որ այդպես ասած այդ դուրս է գալիս, եթե տենց կարելի ասել, դուրս է գալիս որոշակի սիմպտոմներով, ախտանշաններով կամ մամնական ախտանշաններով եւ այլն։ Իսկ հոգեբուժն ու նյարդաբանը, նայած որ կոնտեքստում mm -hmm. ով իրենք հիմնականում ոնց որ պատասխանատու են, ըհը, դեղորայքային ֆարմակոթերապևտիկ միջամտության համար, որը երբեմն <coughs> իրոք <coughs> բավական <coughs> ծուծված <coughs> է, <coughs> բավականի <coughs> չակ ծուծված է լինում, նյյուրոտիկ խանգարումների դեպքում, մասնավորապես օնակ հակադեպրեսանտների օգնությանը կարող են դիմել կամ հակաթագնապային դեղորայք օգնությանը, որոնք որ շատ կարևոր դեր Կավան խաղալու բժշկման ընթացքում իջեցնելու համար, բացասական ախտաբանական ֆոնը, որը թույլ չի տալիս գործադրելու հոգեբանական առողջ մեխանիզմները հաղթարելուն ევրոզը։ Եվ այստեղ է, որ հոգեբանները շատ հաճախ իրենք باحվում են անելանելիության հետ, երբ որ աիցելուի հոգեբանները կոչվում են աիցելու դիմաց մարդին, աիցելուի ուրեմն սիմպտոմները, ախտանიშները, մասնավորապես դեպրեսիվ ախտանიშները կամ տագնապային ախտանიშները, անկան բարձր մակարդակի վրա են որ ցույց են տալիս իրականացնել խոսքային հոգեթերապիա, որը որ անում են հենց այս հոկեբանները կամ խորթատվություն են դես կոչում, դա եւ այստեղ է որ մենք հոկեբաններս կարիք ենք ունենում բժշկի միջամտության, որպեսզի այդ ախտանիչները փոքրիջ թուլանան, որ մարդը կարողանա արձագանքել խոսքային հոգեթերապիային։ Այդ սահմանը որքան հեշտ է որոշել։ Շատ նուրբ է եւ շատ բարդ է որոշել իրականում, եւ շատ հաճախ սա արվում է ույթ փորձի մեջ զգալով, հա, որ այ այս կոնկրետ այս իրավիճակում, այս այս Հիվանդի կամ այս չեն պատարագում։ Այո, եւ դա ուրիշ հարց էլ կա, որ մեր ազգաբնակչության մեջ շատ տարածված է այդ ինչ ասեմ, խոսափումն ասեմ, դիմելու հոգեբուժական օգնության եւ ընդունելու հոգեմեդ դեվորայք, նուք այս դա բացասական միֆը, <sut> որ կախյալության կա ձեր բերման, ասենք հակա-դեպրեսանտներից կամ կա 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 այլ խնդիրներ ունենալու, նու սա այնքան էլ իրականությանի համ պատասխանում, այնpars պատճառը, որ նոր ծերնդի դեվորայքը, որը որ այսօր բավական տարածված է եւ Հայաստանում էլ ինքը արդեն կա, ինքը շատ ավելի քիչ վնասակար է եւ շատ ավելի ազդում է ընդրողաբար սելեկտիվ, այսինքն չի ազդում <և>, կողնակի էֆեկտներ շատ մեծ չեն։ Եվ նաեւ ճիշտ ընտրված սխեմայով, թերապևտիկ <gumbullar> <gumbullar> մտժման սխեմայով շատ օգնում են հոգեբանական աշխատանքին։ Հսկամ։ Եվ հակառակը, իմիջալոց, հայր կուզեմ ասել, դա այնա որ շատ քիչ հոգեբուժներ են, որ դիտակցում են հոգեբանական խոսքային թերապիայի կարևորությունը անհոգստության ու նյարդոզների բարակայում մասնավորապես, եւ համարում են, որ սա զուտ նյարդաբանական խանգարում է, հոգեկան խանգարում է պետք է բուժել դեղորայքով եւ շատ հաճախ են հասնում հաջողության այն բարձ պատճառով որ սիմպտոմները իջեցումը լինում է բայց այնուհետև սիմպտոմները վերականգնվում են քանի որ ներքին մեխանիզմները հոգեկան մեխանիզմները դրան գործի են դրվել եւ նեվրոզը չի բուժվել խոշոր հաշվով հոգեբանական մակարդակ Հասկանալի է մենք կրկին ունենք հերախոսասան Դավիթը ասենք հերոստադիտողին ալո բարև ձեզ բարև ձեզ ուրեմն ես 63 տարեկան եմ արդեն մի տարին լրանում է ես ունեմ երկտեսություն Ասկին առողակներ աճկից երկու հատ են երևում։ Հետազոտվել եմ աճկի կլինիկայում Մալայանի անվան բոլո հետազոտություններն անցել են, աճկերի հետ կապված բացասակ խնդիր չկա։ Ուղեղի MRI-ըm անցել, 안տեղ էլ առանձնապես մեծ բան չեն հայտնաբերել, բայց ասածին որ կա միացթաբջիջների թերսնոցում եւ ընդհանրել էսկանը։ Ընդունել եմ բժիշկներին ժամանակել տարբեր տեսակի անոթլայնիչներ այլան հոսքը արագացնող թե այս կարգի դեղամիջոցներ ամբել է գլխացավը, իմաստապ թույլ գլխացավ ունեմ, բայց երբ տեսությունը զբացասակ չի վերացել, կարող եմ ասել նույնիսկ ավելացել ունի, նք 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 է։ Սա ինչիվանդություն է կապ ունին նյեվրոզի հետ թե եւ ընդհանրապես ինչպես կարเหล่า դեր նարդերի կոնա այս վիճակում մնաց սատանը։ Չտայալացին։ Մմ, այսն է կոլս նորսի համար իだからում առաջին հայացքից այն ախտանիշներ որոնք նշվում են իրենց բացարձակապես կամ նյարդաբանական են կամ գուցե վերմոլոգան կամ կամ ցանկացած այլ բժշկական բացառություն կարող է ազդումել men այսպես կոչված կոնվերսիոն սինդրոմները կոնվերսիոն սինդրոմները դրանք հենց նեվրոտիկ սինդրոմներ են իջած նշանակում երբ որ հոգեկան խնդիրը հոգեկան խնդրը հոգեկան ախտանիշը ենթադրենք ինչ որ միած չգիտակցվող ճգնապ կամ անհանգստություն չի ստանում ելք որպես ճգնապ չի ստանում երկնարավորություն դրսևորվելու ճգնապի տես գոշակի պաշտպանական մեխանիզմներ է Կիրառում որը քսի չզգա այդ տագնապը ինտագիտակցական բայց այդ էներգիան այսպես ասած օկան էներգիան վերաձևակերվում է կոնվերսիայի ընթարկում մարմնական խնդրի դեպքում կարող է եւ տեսողական խնդրի կան գրական ցանմի բավական դասական նույնիսկ օրինակներ օրինակ այսպես կոչված հիստերիկ կուրության երբ որ ամբողջ շնարթն համակարգը բայց դժանաբար է նա նշվում է մեկ Դա ամբայց չի, դա կարող է իթեվել շատ ավելի երկար քան նույնիսկ մեկ տարին։ Ուղղակի դիտյալ դեպքում այդպեսի պատասխանտու ոնց որ, հա, կարծիք ասելու համար պետք են շատ ավելի հինքեր։ Եվ պետք են երևի թե նորից մի արտաբանական նետաձտությունների շարք անցնել, մի քիչ լավ հասկանալու թե դա ինչ է, այդ երկտեսությունը։ Առաջին հայացքից ça այնքան էլ կապ չունի եվրոզի հետ։ Դավիթ Արմինե Մարտիրոսյանը հարցնում է բարև ձեզ կարող է ասել նևրոզը կարող է լինել գենետիկ փոխանցվել օրինակ ծնողներից։ Ահա։ Անտարբես նևրոզի ցակումնաբանությունը, որպես այդտիսին բավական բարդ հարց է եւ մասնապես նայած հարցի պատճառով է որ նևրոզ հասկացողությունը դատարել է համարվել բավալիդ հասկացողություն, որտեղ չա դժվար է տարանջատել իրականում նևրոզը ուրիշ հանգամներից այլ հետո էլ հասկանալ ցակումնաբանությունը որն է, բայց որ պիսի այնուամենայնիվ փորձեմ ոչ շատի չգտնում ացնել, ասեմ հետեւյալը։ Ինքնին պետք է տարանջատ ջատեր իրարից նախադրալները, գենետիկական նախադրալները եւ հիվանդությունը որպես այդպես։ Կան հիվանդություններ ընդհանրապես, որոնք որ գենետիկական ժառանգաբար փոխանցող հիվանդություններ են, որտեղ որ այդ ժառանգման մեխանիզմը հայտնի է գիտության հոգում։ Նյուրոզների բaragամ դա այդպես չէ, այսինքն չկա հայտնի մեխանիզմ ժառանգման նյուրոզի։ Այո։ Բայց կան այսպես կոչված նախադյալների ժառանգման մասին փաստող դիքը շատ-շատ ուրեմն փաստարկներ, որոնք վերաբերում են օրինակ՝ տարբեր տեսակի, օրինակ՝ նյարդի հոգեբանական կամ կայունության կամ անկայունության մասին, երբ խոսքը գնում ցնողների ժառանգող նյարդային համակարգի տեսակը, որը որ կարող է լինել թե գենետիկական կոնտեքստում, այսինքն ցնողներից վերցրած գենետիկորեն կամ կարող է լինել ներարգանդային, շրջանոց ներարգանդային postnatall զարգացման ընթացքում ինչ որ տравմաների կամ ուրեմն վիրուսների կամ այլ ազդեցությունների արդյունքում ձևավորվող որոշակի պաթոլոգիա, որը ձևավորի արդյունքում խոցելիություն եւ նախատրամադրվածություն ձևավորելուն նեվրոտիկ խանգարում ավելի մեծ հասակում։ Եվ այս այստեղա որ մենք ça չենք ոչ գենետիկական, որպես այդպեսին, բայց մենք կոչ ենք ça, ու այսպես ասած ժառանգական, այտենց կարող ենք ասել։ Այսքան վերծրված բե, այս աշխարհ, այս կյանք անձի հետ երբ այդ միասին։ Բայց շատ տոկոս նեվրոտիկ հանգարումների եւ շատ տոկոս նեվրոտո նեվրազով տարապող մարդկանց પરાգայում այդ գենետիկական նախադրանների նույնիսկ որոշակի ինչ որ փոքր փոքր չափով ուրեմն դրսևորումը նախորձերուններում չի հայտնաբերվում։ Եվ այս թույլատ մենք մտածելու այն մասին, որ երևի թե նևրոզը առավելապես ձերբերովի խանգարում է եւ ինքը այդ պատճառով է այդքան տարածված համարվում, որովհետեւ խոշոր հաշվով բոլոր մարդիկ ունեն որոշակի նորմալ ռեակցիա տալու եւ այդ նորմալին համապատ ոչ adekvat ռեակցիա տալու հնարավորություն։ Ինչու՞ իհարկե նայեք հարաբերական է դա։ Բնականաբար, իհարկե։ Մեկի համար կարող է այս ռեակցիան adekvat լինել, մյուսի համար բոլորովին։ Անշուշտ ճիշտ եք ասում, բայց կա ինչոր որոշակի նորմա հաշվացողություն։ Իհարկե ինքը հար ուժներ կփաստեմ որ շատ հստակ գոյություն ունի, որը որ թույլ է տալիս մեզ լինել ավելի վստահ հասնել, որ սա առավելապես նեվրոզիկ ռեակցիա է։ Այո։ Իսկ բայց նախadrալներ, որպես այդպեսին մենք կարող ենք տեսնել թե վաղ մանկության տարիներին թե Ես հենց դա եմ ուզում հարցնել։ Երեխաների մոտ նույնպես լինում է, որովհետեվ շատ հաճախ նեվրոզ ասելով հիմնականում չափահաս մարդկանց քնքի դեր։ Թե մանկական նեվրոզները դրանք առանձին կատեգորիան խանգարումների, որոնք որ շատ հաճախ են լինում։ Դուսամ մենք մեկ անգամ կհանդ բացենք, հիմա վերադառնանք այն աշխատանքին, որ դուք եք կատարում։ Հոգեբանները նյեվրոտիկ ռեակցիաներ ունեցող մարդկանց հետ, հոգեբուժների եւ նեվրոպաթոլոգների գործը <th>թողնենք մի մյուս կողմում, որ նրանք բուժում են դեղամիջոցներով եւ այլն, ձեր մեթոդները որոնք են հիպնոզը, չգիտեմ, խոսքային թերապիան դուք նշեցիք, ինչ տարբերակներ կան եւ որոնք են համարվում ամենաարդյունավետները աշխարում, ոչ նայev հայաստանում, ոչ մեր պրակտիկան տարբեր է եւ հայերի վրա ազդում է հատկապես, ասենք, գորալում մեթոդը։ Հայերն ի՞նչ տարբեր։ Շատ լավ, փորձեմ պատասխանել ահրելի մեծ հարցին։ Ուրեմն, տեսեք, հոգեբանական աշխատանքը նեվրոզի բարակամ ինչա ընթադրում։ Նու խոսքը վերաբերում է հոգեթերապևտիկ ներազդեցությանը կամ հոկեթերապևտիկ սեանսներին, mm -hmm. որը որ, որ երկու բառը, բայց իր մեջ ներառում է մոտ app 450 տարբեր ողությունների ու տեսակներ աշխատանքի, որոնք որ արդեն պայմանավորված են տվյալ հոկեբանի կրթությամբ, տվյալ հոկեբանի հնարավորություններով, ընդունակություններով եւ տվյալ խանգարման, պարագայում, տվյալ խնդրի պարագայում ապացուցված էֆեկտիվության աշխատանքը։ Կոնկրետ մեր կենտրոնում ես անձամբ մենք իրականացնում ենք մի քանի ողություններից բաղկացած բավականին ինտեգրատիվ պսթիկա աշխատանքներ հիմնական խոսքը վերաբերվում է այսպես կոչված ուրեմն հումանիտական հոգեթերապիային կամ կոգնիտիվ վարքաբանական հոգեթերապիա, հոգեդինամիկ հոգեթերապիա, այսինքն դասական ուղղություններն են, որոնցով որ աշխատում են հոգեբանները իրենց այցելների հետ, բայց որปիսի դրանցից ո՞րը ի՞նչ է նշանակում։ Հենց այս մասը որปիսի տարանջատենք իրարից, պետք է մի փոքր գանք այնտեղից, թե ինչպիսի տեսական հիմքերի վրա են դրանք հիմնվում։ Մասնարարպես դասականորեն առաջինն է եւ դասականորեն ամենա ոնց որ ոչ որը դա հոգեվերլուծական կամ հոգեդինամիկ, հոգեթերապիան է, որը Զիգմունդ ՖրոgetElementById սկսված եւ մինչօրես զարգացով շարունակող եւ բավականաչափ մեծ տարածում ունեցող, որի ու, որ հիմնական նախա հիմքը կոնցեպցիան, այսպես ասած, կանում է նրանով, որ նեվրոտիկ խանգարման հիմնական պատճառները դրանք չգիտակցվող նեվրոտիկ կոնֆլիկտներն են մարտու ներսում, չգիտակցական կոնֆլիկտները հիմնականում ցանկությունների եւ դրանց անթույլատրելիության միջեւ, այսպես ասած, այսինքն արգելված պատողի թեման է դա, դա որոշակի չգիտակցվող ներքին, ուրեմն հակումների եւ դրան զսպող մեխանիզմների արդյունքում, ենթագիտակցվում առաջեկող յուրահատուկ ուրեմն պրոցեսների արդյունք են նեվրոզները, որի բարակայում հոգեթերապիան արդեն հոգեթերապիա մեծ սակեթերապիան դառաջին հերթին ինսայթն է այսինքան դիտակցում եմ փայլատակում եմ երբ որ մարդը դիտակցում է իր ներքին կոնֆլիկտը ապաստորեն ես խնդիր ունեմ այստեղ ապստորեն իմ խնդիրը ոչ թե այնա որ ես վախենում եմ ընդհանրենք պատերազմից այլ ես ունեմ վախ ինքս ճանելու ցնողներից կոմից որը փոխաբերվել է փոխա տեղափոխվել է ուրիշ ուրիշ սիմպտոմի վրա եւ այս դիտակցման արդյունքում տեղյա ունենում որոշակի ուրեմն ներքին կոնֆլիկտի հարթում թե իրքը շատ པարզ եմ ասում ուշահ մերտը դժվար է բավական դժվար է բավական դժվար է ու սա էլ շատ կարևոր հարց է դալիս ինչի հատ այնս դժվար հա եթե կարելիա դառնել հարցը նրանում է որ մեր հոգեկանը գործում է մաքսիմալ կոմֆորտի կանոնով այսպես ասած այսինքն մենք ունենք պաշտպանական մեխանիզմներ սա շատ համադրելի է օրինակ իմունիտետի թեմային սոմատիկ մակարդակում կամ որոշակի իմունիտետը պահպանող հա բջիջներ որոնք որ ագրեսիվ են հարձակվում են ինչ որ վտանգավոր agent-ների վրա հա այս այս օրգանիզմում եւ մարդը ասենք վիրուսից բուժվում է կամ նման մի բան։ Իհարկե, եթե ինքնն իր բժիշկների մոտ չի հարցակցվում, հաշնակալեմ, այսինքն դու քոսեցիք հիմա ոնց որ աուտոիմունային հանգամներին մասին, երբ որ իմունիտետը է սկսում վնասել մարդուն։ Այ նևրոզի պարագայում կարող ենք համադրել հենց այս ոնց որ փոխաբերությունը։ Նևրոզի պարագայում մարդու պաշտպանական մեխանիզմները, որոնք որ մեզ օգնում են կյանքում ապրել, հարաբերականներն հանդիստ հոմեոստազի մեջ, հավասարակշռվածության մեջ։ Չնայած որ ունի մեր պաշտպանական մեխանիզմների օրինակ շնորհիվ մեր արտամղման պաշտպանական մեխանիզմի այսինքն բացական ոչ այդքան մես ձերտվող է ասես ինֆորմացիայի մොරացման ենթադրենք մենք հաջող մොරանում ենք ինչ որ մես ձեր չի տալիս եւ դրանով ասես թե մեր կոնֆլիկտը լուծում են գիտակցական մակարդակում բայց արդյոք մենք լուծում ենք կոնֆլիկտը ենթագիտակցական մակարդակում արտամղել ի՞նչ է նշանակում նշանակում է իջեցնել կոպիտ ասած ինֆորմացիան անգիտակցական մակարդակ ինքս չի կորում ինքս է ավտոնոմ աշխատել ներսում autoimmun խանգարման պես, հա, սկսում են մեզ վնասել, թույլ չտալով մեզ դիակցել մեր ներքին կոնֆլիկտը։ Հետևաբար, եթե արայցերուն գալիս է արդեն զարգացած նեվրոտիկ սիմպտոմներով, դա նշանակում է հոգեբանի համար, մասնագետի համար, է, դա նշանակում է, որ իր պաշտպանական մեխանիզմները այնքան լավ են աշխատել, այնքան արդյունավետ են աշխատել, որ այնքան մեծ պատնեշ են կառուցել իր դիակցական ու անդիակցական հարձակցականի սահմանագծին, որ ինքը ոչ մի էլ չունի, ոչ մի էլ մտք չունի իր անդիակցական, իսկ ոչ ցանկություն ոչ էլ նույն ցանկության դեպքում նույն ցանկության դեպքում ինքը չի կարողանա որովհետև ինքը դեռ ինչի մասին խոսա, որովհետև արտամղված է ամեն ինչ։ Եվ այս այստեղ է որ ի՞նչ է տեղի ունենում, որ իր նեվրոտիկ կոնֆլիկտը ցзерքեբերուն որոշակի ինքնավարություն հոգեկանում եւ արդեն մարդը չի կարողանում, այսա մի հատ արտայդություն կա, ասում է, այն ինչ որ մենք դիտակցում ենք, մենք կարող ենք կառավարել, այն ինչ չեն դիտակցում կառավարում է մեզ։ Այն նեվրոզի ժամանակ այն ինչ որ մենք չենք դիտակցում, սկսում է կառավարել մեզ օ ենք ում են որ կա խնդիր։ Հասկանալի է։ Դավիթ մեր ժամանակը սպառվեց և... Անևրոզի թեման անսպար է Ա, եւ ես ցավում եմ որ չհարցրեցիք շատ ավելի մանրամասն խոսել այդ աշխատանքի մասին, որ դուք կատարում եք, բայց հուսամ երեխաների նևրոզների հետ մեկ անգամ եւս կհանդիպենք եւ կանդրադառնանք նաեւ այդ թեմային։ Շատ հետաքրքիր զրույցի համար շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Հարգելի հյուրស្តատիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրներ Դավիթ Գևորգյանը հոկեբան Երևան պետական համալսարանի գիրառակ հոգեբանության կենտրոնի ղեկավարն է նա եւ մենք խոսում էինք նևրոզների մասին։ Դավիթի խոսքից ուզում եմ մեջբերել այն, որ Փաստորեն նևրոզներին դիմակայելու համար մարդը պետք է հոգեբանն օրեն ուժեղ լինի, իսկ այդ ուժը հոգեբանությունը ձևավորվում է մանկության շրջանից։ Այստեղ շատ կարևոր դեր ունեն իհարկե ծնողները, իրենց երեխաների ապագան առանց նևրոզների տեսնել ցնկաթող ծնողները եւ մեկ մեջբերում եւ որ գիտակցության եր, երբ մարդը գիտակցում է որ ինքը ունի այսինչ խնդիրը ավելի հեշտ կարող է հաղթահարել, այդ թվում եւ նեվրոզը, քան եր, եր, երբ նա մեխանիկորեն եւ այսպես ակամայից այս գիտակցության պահը հետ է մղում եւ դա ավելի մեծ վտանգների արժե կանգնեցնելու։ Սա այս շաբաթվա մեր վերջին հանդիպումն էր, մենք կհանդիպենք երկու շաբաթի առողջ եղեք։